Թերևս հարցերի հարցը կա արդյոք պատերազմական գործողությունները վերսկսելու վտանգ։ Հարցը հիմնավորվում է ադրբեջանական իշխանությունների կողմից հնչեցվող ռազմատենչ հայտարարություններով։ Այսօր ադրբեջանական զինված ուժերը չակերտավոր տիրական պահվածք են դրսևորում անգամ այն տարածքներում, որոնք այսօր Արցախի իրավազորության տակ են։ Եվ երբ միշտ լարվածություն է լինում, միշտ ռուսական խաղաղապահ ուժերն են կարգավորում։ Երբևիցե պատերազմները երկիր մոլորակի վրա չեն վերանալու, երբևիցե։ Ինչքան մարդկությանը հայտնի է պատերազմը, երբ որ մարդ ծնվել է, պատերազմները սկսվել է։ Ավելի քան բոլորս էլ վստահ ենք, որ իհարկե մարդ հարածը չի վերանալու այս մոլորակից, եթե մարդ կա, լինելու է պատերազմ, լինելու է պրոբլեմ մեր պարագայում։ Նորից եմ ասում, վախենալու ոչինչ չկա, իհարկե Ադրբեջանը ժամանակ ռազմատենչ հայտարարությունները անելու, որպեսզի մենք բարոյի ալըքվինք, հուսախապվենք և կամաց-կամացցինք մեր տարածքից տեղափոխվել այլ երկրներ, ժամանակները փոխվել են, ժամանակները, ես միշտ այդ դասերը քաղել եմ, ես համոզված եմ, որ իմ նման շատ մարդեր կան, մարդիկ կան, որոնք դասեր են քաղել 91, 94, 16, 20 թվականին, մենք արագ կկազմակերպենք, կտեսնանք Ադրբեջանը շարունակում է ռազմատենչ հայտարարություն անել, թե ոչ։ Մա ցույց կտանք աշխատանքով, կփորձին այդ հայտարարությունները անել, թող փորձին, որևէ խնդիր չկա։ Նորից եմ ասում, մենք չենք պարտվել։ Մենք 91 94-ի մայիսյան համաձայնագրից հետո երբևիցե մատ թափ չենք տվել Ադրբեջանի ժողովրդի վրա։ Բայց երբ որ երկրի առաջին դեմքը մատ է թափ տալիս, դա շատ վտանգավոր է։ Նախ իր համար, իր իշխանության համար, իր ժողովրդի համար։ Հիմա կապրենք, կտեսնենք։ Ադրբեջանի Հանրապետությունը շատ կարճ ժամանակում ինչ իրավիճակի մեջ է հայտնվել, չեմ ասի հիմա, փակագծեր չեմ բացի, կտեսնենք ինչ իրավիճակի մեջ է հայտնվել։ Մենք կողքից Ղարաբաղերեն ասած թամաշական ենք, չի կարելի մատ թափ տված, նորմը անհրաժեշտ է պահել։ Մենք չենք ընկել, որ մի հատ մեզ կողք տան, բայց Ադրբեջան այն ժամանակ ընկել էր, մենք կողք չենք տվել, ինքը փորձում է մեզ կողք կրտելով անցնի։ Ինքի երևի տեսնա իբր թե մենք են գացենք, մենք են չենք ընկել, մենք ծնկի չենք եկել, մենք չենք խնդրել, որ պատերազմը կանգնի, իհարկե պատերազմը պետք է կանգնի, մենք չենք խնդրել, մենք չենք աղաչել։ Ցույց տվեք Ղարաբաղում զինված ուժերի կամ մի քաղաքացի, որ ինքը բարձրաձայն խնդրել է Եվրոպի առաջ պատերազմը կանգնի, պատերազմը իր օրենքները ունի, մի օր առաջ, մի օր հետ, մի օր եւ այլն։ Մենք ծնկի չենք եկել ու չենք գալու, նրանք ովքեր կփորձեմ այդ ծնկի բերել, նորից եմ ասում, կստանան այն, ինչ փորձում են իրանք անել։ Ու ավելին ասում, գոնե պատմությունը մեզ հուշում է մոգոլ թաթարներից սկսած, արշավանքներից, իհարկե Ղարաբաղում տարածքային փոփոխություններ է եղել, կորուստներ է եղել, որը մենք գիտենք, որ 1000 եւ ավելի տարի Ղարաբաղը միշտ եղել է ու մնալու է լինել, թող չփորձեն։ Այս տարածքը, այս Ղարաբաղցիները ծնվել են այս տարածքում, այս հողոջրին, եւ ավելի քան ոստան, եւ մի քանի 1000 տարիներ այս տարածքում ապրելու են Ղարաբաղցիներ, ու հայություն, ոստան է հատուկում։ Արցախի բնակչությունը մտահոգված է իր անվտանգությամբ, այսինքն ընդհանուր Արցախում և մասնավորապես մայրաքաղաքում ապրողների անվտանգությունը դուք ինչպես եք գնահատում, և պետության քայլերը այս առումով, սոցիալական խնդիրները լուծելու առումով դարձյալ ինչպես եք գնահատում։ Փաստ է, որ Արցախ եկող ընտանիքների մեծամասնությունը հանգրվանում է մայրաքաղաքում, այստեղ մի տեսակ անելանելի իրավիճակ է ստեղծվել, և այս կերպ փաստացի անտեսվում է գյուղական բնակավայրում բնակեցնելու, նրանց ժամանակավոր կացարաններ տալու խնդիրը։ Գիտեք, իմ համար մի քիչ զարմանալի, այսինքն մենք մեծ ծրագիր են արել Ղարաբաղի և Հայաստանի համար, դեռևս շատ
հին պատմություն ունի եւ Ղարաբաղ եւ Ստեփանակերտը եւ Երևանը ենթարկվել է ուրբանիզացիայի հիմա կարճ ասեմ Ղարաբաղ ինքնավար մարզի տարածքը 4400 քառակուսի կիլոմետր էր հայ 70-80,000 բնակչության Եվ ցույց տուեք շրջաններում կամ շրջկենտրոններում կամ սահմանամերձ բնակավայրերում նախ գինու հիմա չեմ ասում ինքը գոնե չենքի փլատակները որ մեկ գործ մի կամ մի ֆաբրիկա կամ մի արտադրամաս կամ մի հատ գործարան են կառուցել ամբողջը վերել են Ստեփանակերտ բայց Ստեփանակերտում այդքան աշխատավոր մարդ չի եղել հիմա հերթով կարող են թվարկել որ գործարաններ կամ ֆաբրիկաներ են Ովքեր էին այդ մարդիկ։ Գյուղաբնակ ժողովրդին վերել են ստե։ Գյուղը դատարկվի, Ադրբեջանը կամաց-կամաց հարձակվի։ Խաղաղ ճանապարհով 1736 թվականին Պարսից ծոցից Իրանի շահը քրդական ցեղախմբերա տեղափոխում Արաքսը, Արաքսը անց են գնում եւ այս մեր գետերը մինչեւ Օմարի լեռնաշղթա։ Հայերենական պատերազմի ժամանակ Ադրբեջանցիները ավելի շատ են Արաքսի ափո, Լաչինի շրջան եւ Քարավաճարի շրջան, ասենք ժողովրդական հարցալուծը Ադրբեջանը։ Հիմա ցույց տվեք այդ բնակավայրերում մեկ հայերենական պատերազմի մասնակիցների հուշարձան չկա։ Ինչ է արել Ադրբեջանը։ Չի ուղարկել պատերազմ, կամ նրանք ովքեր խուսափել են պատերազմին, բոլորին տեղափոխել են ստեղ։ Եվ միայն ժամանակ Թուրքիան եւ Ադրբեջանը ծրագիրն արել։ Երևանը սարքել արտադրամաս, կոպիտ բարերով ասած, Ստեփանակերտը սարքել արտադրամաս։ Եվ սկսվել է ուրբանիզացիան։ Այսինքն Հայաստանի Հանրապետության բոլոր բնակավայրը կուլա տվել Երևանը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մայրաքաղաք Ստեփանակերտը կուլ է տվել բոլորին։ Եվ բոլորը Ստեփանակերտում նստան։ Ինչո՞ւ պետք է զբաղվի Ստեփանակերտում ապրող բնակիչը։ Ովքեր են այն մարդիկ, որ այսօր պետք է հաց ստեղծի, հաց։ Հաց հասկանալ է բոլորը ամեն ինչի մոտում ատրամիջ ցնդամթերքը։ Որպեսզի մենք բոլոր Ստեփանակերտում ապրենք եւ կարողանանք օգտվել դրանից։ Եվ ինչո՞ւ պետք է զբաղվի։ Ինքը շատ վտանգավոր է։ Մենք անհրաժեշտ է մտածումը դեուրբանիզացիա պետք գնալ դեուրբանիզացիա ես ինչքան իմ ես հիշում եմ ես միշտ նրան դեմ եմ եղել ես ուրբանիզացիային եւ ոչ թե մեր ամատանգության հետ կապված ավելի քան ասեմ ինչքան խիտ ենքան վտանգավոր ինչքան մենք նոսր ապրինք այդքան համերաշխենք լինելու մեկս մյուսին օգնելու ենք, հաց արարող ենք լինելու, եթե բոլոր Ստեփանակերտում ենք ապրելու, մենք սալոններում ենք լինելու, Facebook-ներում ենք լինելու, սոցցանցերում ենք լինելու, չարություն, չարություն, չարություն։ Պետք է անհրաժեշտ է, որպեսզի գնանք դեուրբանիզացիա։ Եվ յուրաքանչյուր Ստեփանակերտում ապրող մարդ արագ պետք է պապենական տունը հիշի, տեսեք, 50, 60, 70 տարի առաջ սկսվալ այդ ուրբանիզացիան, երբ որ սկսալ են այդ մեր կարշոկը մեր բարերով ասած ռուսերեն այդ բարը լավ անչով այդ ժողովրդի մեջ տայ անդունված այդ բարը ընդունելը, ես սկսվալ այդ ուրբանիզացիան, հիմա ուր է կարշոկը, ուր է մեբելին, ռուսերեն Ստեփանակերտի այդ բարը ընդունում, Ուր է ՍՏԶ-ն, ուր է մեկ, ուր է մեկ, ուր է մեկը։ Նստալ ենք սպասում, նստալ ենք թախտին, սպասում ենք բախտին։ Հետ վերադարձ դեպի գյուղերը։ Ու մեզ նվիրումով պետք է մենք վերադառնանք մեր օղը։ 94 թվականից առ այսօր մենք ճիշտ չենք ապրել, պետք է վիզառնանք։ Ղարաբաղցուն յուրահատուկ ազգային ավանդական արժեքներից հեռու ենք։ Թող փորձեր այն ժամանակ, մեր ժամանակները, այդ խնամախոսին, այդ պառավները հարցում, ձեր տղան ծառայել է, կարծում հիշում եք։ Կարևոր պայման է։ Ո՞վ է հարցում, ձեր տղան ծառայել է, թե չէ, որ աղջիկ տանք է տղային։
Այդ ազգային ավանդական արժեքների վերադարձ, արագ, արագ։ Facebook-յան ցանցերից արագ վերադարձ դեպի տուն։ Նվիրվենք մեր հող ու ջրի։ Հիմա կարող ենք կոշտ հնչին բարերը, Ղարաբաղում պետք չէ 500,000 մարդ ապրել այս պահին կամ 200,000։ Ղարաբաղում հարկայր է ստաբիլ մի թիվ, որոնք հոգով ազնապես նվիրված են այս երկրին, այս հող ու ջրին, այս ժողովրդին, այս պետությանը և պատրաստ են պետականաշինության գործում իրենց լումաները դնեն, իրենց ծառայությունները մատուցեն։ Նրանք ովքեր հենց այնպես սպասում են տեսնապետությունը, ինչ է տալու, նրանք այստեղ տեղ չունեն, պետք է աշխատեն այդ մարդկանց։ Այն։ Ուզում եմ մի հատ մեջբերում անում Ղարաբաղերին։ Ղարաբաղցիները անհրաժեշտ է այնքան աշխատեն, որ երեկոյան բներեք արտահայտության մասկին հանելուց քնի։ Հոգնածություն։ Այո։ Իդեպ Facebook-յան հարթակի մասին խոսեցիք, իհարկե զարգացվածության այս դարում տեխնոլոգիաների անհնար է առանց սոցիալական հարթակների, դրանք մեծ դեր ունեն այսօր մեր կյանքում, բայց այդուհանդերձ պետական կառույցների մեծ ներկայացվածությունը Facebook-ում, դուք ինչպես եք գնահատում, արդյոք հենց Facebook-ում ճիշտ ճշգրիտ ինֆորմացիա է տրվում բնակչությանը, ժամանակը չէ, որ մենք նոր շեմ դնենք պետական տեղեկատվություն ստանալու առումով։ Հիմա ամոթ ասեմ, ամոթանգության խորհուրդը իհարկե կանոնադրությունը կա, կառուցվածքը կա, գրասենյակը մեր աշխատումա, բայց ամոթանգության խորհրդի անդամները չենք ձևավորել, որովհետև մենք կառուցվածք ենք փոխել կառավարության, բոլոր նշանակումները չկան, համոզված եմ, որ այսքանը որ լրիվ ավարտելու ենք, առաջի ամոթանգության խորհրդի օրակարգային հարցերից մեկը լինելու է Facebook-յան այսպես կոչված էջը, հարթակը։ Ես վստահ եմ, որ կայանալու այդ որոշումը, սկսած Հանրապետության նախագահից, որևէ մեկը արգելելու ենք, դնելու այդպիսի որոշումը, որևէ մեկը Facebook-յան էջ չի ունենալու։ Յուրաքանչյուր ծառայություն ունի մամուլ ծառայություն, յուրաքանչյուր կարոս մի խոսքով։ Պետական բոլոր աշխատում, հիմա հիմիկվանից հիշեցնում եմ, հուշում եմ, հորդորում եմ, պահանջում եմ, խնդրում եմ աշխատանքային ժամերին, հետևելու ենք բոլորին, բոլոր պետական պաշտոնյաները, նրանք, ովքեր կհայտնին սոցցանցերում աշխատանքային ժամերին, համոզված եք, որ նրանք րոպե առաջ ուղարկելու ենք տուն։ Այ հիմա ասում զգուշացնում բոլորին, Սաց Հանրապետության նախագահից Facebook-յան էջերը բոլորը փակվելու են և նորից եմ գրկնում պետական աշխատողները աշխատանքային ժամերին հետևելու ենք, ով սոցցանցում գրառում արեց, ուրեմն իր տեղը այլ տեղ է։ Մինչև սեպտեմբերը մոտ մինչև մի 15 միլիարդ մենք այդ այսպես կոչված ինտերնետային էջերից, հեռախոսներից մոտավորապես 15 միլիարդ դրամ փողածախսում է ժողովրդը։ Արցախում ապրող 150,000 բնակիչը, քաղաքացին։ Արցախի բյուջեն 120 միլիարդ։ Ծիծաղելի է, թե չէ։ Պատկերացնում եք, 120 միլիարդ բյուջե ունեցողը, մոտ 300 միլիարդ համախառն ներքին արդյունք։ Եվ Արցախ Հանրապետության քաղաքացին 15 միլիարդ դրամի խոսում։ Ինչ են խոսում։ Հետաքրքիր է ինձ։ Կարող է շատ-շատ դրա մի տոկոս ժողովրդը, որպես գործարարներ, չգիտեմ, վարագուրողներ եւ այլն, ինչ որ օգտա բերը։ Այսինքն այդ խոսելը աշխատանք են կազմակերպում։ Ինչ են խոսում։ Երբ որ մենք խորհրդային տարիներին ամենքը տուն ուներ հեռախոս, Լարային, մեր հիմնար ձեռնարկությունները ունեին հեռախոսները, բոլոր կարգապահ աշխատում էին, բոլորի տեղը իմանում էին, բայց հիմա իբր թե բոլորի տեղը իմանում էին, բայց կարգապահություն չկա, չեն աշխատում և այլ։ Հիմա այս պահին գնանք մենք ստուգենք մեր պետական կառույցները, ամենքի իր, այսպես ասած,
Կոմպյուտերը դրած աշխատասենյակում պետական, ինքը մտած որ ցանցեր է, մթերթագարդ։ Ցավոք իրողություն։ Բա հետո։ Հետո է սա վիճակը։ Դրամար դասա քաղը, որպես ես ազգը դաս քաղել, անհրաժեշտ է կամավոր հիմունքներով պարտադիր սկզբունքով սովորեն որպես դաս քաղը։ Ես այդ կարծիքի ունեմ։ Այո։ Հանրային հարթակներում այսօր շրջանառվում է Արցախում իշխանությունը աստիճանական ձեզ փոխանցելու մասին լուրերը։ Որպես հարցադրմանս հիմնավորում նշեմ, որ վերջին օրերին Արցախի Հանրապետության նախագահը հայտարարել է, որ պատրաստակամ է հայրենիքի ու ժողովրդի համար կենսական նշանակության հարցերը քննարկել հենց անվտանգության խորհրդի հետ։ Վերջին կադրային նշանակումները արդյոք պայմանավորված էին ձեզ հետ։ Դրոս անվտանգության խորհրդի կազմը չի ձևավորել, իհարկե քննարկումներ կա, ազատ հայրենիքը, արդարություն կուսակցությունը, դաշնակցությունը և Արցախի ժողովրդավարական կուսակցությունը բազմաթիվ անգամ հանդիպումներ ունեցել որպես քաղաքական ուժեր, երբ որ ուղերձ է հղել Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը, արձագանքել են, այդ քննարկումները եղել է, պետք էլ որ հուշագիր գրեին, առ այսօր այդ բանակցությունները վարում են, կան կադրեր, որոնք անմիջական Հանրապետության նախագահ ինքն է որոշել, ես ավելի քան ասեմ, ես այն չէ, որ բոլորի համաձայնությունը եղել է այս պահի դրության, որովհետև կարճ լուծումները ըստ Հանրապետության նախագահի առաջարկի, ինքնասել է, որ տնտեսական բլոկում կամ սոցիալական բլոկում անհրաժեշտ է արագ այդ կադրերը նշանակի, այդ կադրերը հավերժ չեն, որ իմանաք, անվտանգության խորհրդի առաջին նիստերում նորից քննարկելու են, երբ որ նորից ասեմ կառուցվածքը ձեռը, բոլոր կադրերը քննարկելու են, ընդհուպ նշանակվածների հարցով, հարցը, եթե գտնենք, որ չեն համապատասխանում, այդ մարդկանցը լինելու է տեղաշարժ։ Այն չէ, որ ասենք մեկ ամիս առաջ կամ 10 օր առաջ նշանակել է։ Քանի որ այդ քաղաքական ուժերը կոնսենսուսի չեն եկել, այս պայմանագրությամբ այդ նշանակումները եղել են։ Հիմա ինչ վերաբերում է խոսակցություններին, հիմա մարդիկ են, ամենքը կարող է յուրօրինակ մտածել, ես օրինապաշտ մարդ եմ, այն ինչ հրամանագրով հաստատված է Հանրապետության նախագահի կողմից, դա վերաբերում է ուժային բլոկին և զինված ուժերին, դա անմիջական լինելու է մեր վերահսկողության տակ, այն չէ, որ ես պետք է նշանակեմ այդ մարդկանցը, իհարկե մեր համաձայնությունը տալու ենք, դա Հանրապետության նախագահի հրամանագրով լինելու։ Անկեղծ ասած, իմ համար էական չի անձը, իմ համար էական է կադրը, իմ համար էական է այդ մարդու ճանապարհը, անցած ճանապարհը, իմ համար շատ էական է իր պատասխանատվությունը և պետական մտածելակերպը։ Որևէ տարբերություն չկա, սա է կարգը, սա է օրենքը, ովքեր չկատարեն իրենց պարտականությունը, նորից ասեմ, ոչ թե ուղարկելու ենք տուն, եթե նա հանցանք է կատարել, այլ քրեորեն հետապնդվելու է, բոլորին է վերաբերում։ Եվ թերևս վերջին հարցը, պարոն Բալասանյան, Արցախում գործող այսօր լրատվամիջոցները արդյոք կարողանում են համարժեք և ճշմարտացի ներկայացնել արցախցու խնդիրները, և արդյոք ամենակարևորը կարողանում են դիմակայել ադրբեջանական գերակտիվ քարոշչությանը։ Ես թարմ օրինակներ կբերեմ 2015 թվականի սեպտեմբերից, երբ որ դրան նախորդեց 2016 թվական ապրիլը, եթե հետևել եք ադրբեջանական ինֆորմացիոն բլոկը, ինչպիսի աշխատանքներ է տարել և այդ կառույցում ինչպիսի լրատվամիջոցներ է ընդգրկել, դա երևի միջազգային տեխնոլոգիաները և շատ լավ ստացվել։ Ես չեմ ուզում ընդօրինակենք մենք Ադրբեջանին, բայց այն ինչ օգտագործել է ինֆորմացիոն բլոկում և սեպտեմբերին այդ հարձակողական, տեսեք, ինֆորմացիոն բլոկը, արտաքին գործերի նախարարությունը, ռազմական իշխանությունը, Լեռնախաղ քաղաքական իշխանության ղեկավարը, շատ հետադարձ նայեն այդ ինֆորմացիոն բլոկը ինչպիսի աշխատանքներ է տարել։ Ամեն մի ռոպեն առաջ էր գնում, բայց երբ որ արդեն ամսի 4-ին բեկում մցվեց մեր կողմից այդ պատերազմական իրավիճակը, նորից ինֆորմացիոն բլոկը շատ հետաքրքիր աշխատեց իր արտաքին գործերի նախարարության հետ։ Եվ այս պատերազմի նախորդ, հիմա տեսեք, 2.5 տարի առաջ Ալիևի վարած քաղաքականությունը
ռազմական իշխանություն, քաղաքական վերնախարարություն, ռազմական իշխանություն, արտաքին գործերի նախարարություն, ինֆորմացիոն բլոկ։ Բա ուր էին մեր այսպես կոչված ինֆորմացիոն բլոկը դիմակայեին։ Ոչ թե մենք պետք է պաշտպանենք, այլ պետք է հարձակենք։ Հիմա կա առաջարկություն, մենք պետական մամուլին վերաբերում, ամրոցառայություններին վերաբերում, այս մոտ ժամանակներ և միջև նոր տարին, եթե հասցնենք, եթե չհասցնենք, նոր տարվա առաջվա առաջիկա շաբաթը Անվտանգության խորհուրդ ունի կազմ, միջգերատեսչական հանձնաժողով, ընդգրկվելու են այդ կազմում նախագահի աշխատակազմի մամուլոցառայությունը և բոլոր ծառայության ղեկավարները, բոլոր։ Միջգերատեսչական հանձնաժողով մշակվել է համապատասխան ռազմավարությունը, քաղաքականությունը, թույլ չենք տալու որևէ մեկի մամուլոցառայությունը ինչ-որ հայտարարություններ անա, ամեն ինչը պետք է մշակվի կանոնավոր, որպեսզի չվտանգի մեր թե քաղաքարտակին, թե ռազմական, թե եւալ։ Հիմա պատերազմական գործողությունների ժամանակ տեսեք ինչ թույլ ըմբռում է եղել, երբ որ մեր ռազմական լրատվամիջոցները հիշում եք այդ օրերին, ինչ է կատարվել։ Տո Շահումյան են պատերազմում արդեն, տո Գետաշեն արծիններ են բաժանում, Հայդրութի երկու օր առաջ ընկած, մենք Հայդրութի մեջ ենք քայլում եւ այլն։ Սա ամեն ինչը անհրաժեշտ է փակել։ Եվ մենք այդ հանձնաժողով շատ առաջ կարճ անելու ենք, այդ հարցը լուծում ենք տալու։ Սա շատ անհրաժեշտ է մեր երկրի համար։ Վստահ եմ, որ մեր այս այդ թիվ մարդիկ ունենք, այդ կադրերը կան, մենք նոր ես մի խումբ եմ հրավիրել այստեղ, որոնք միջազգային տեխնոլոգներ են, համագործակցելու են մեր հետ, իրենց պատրաստակամություն են հայտնել։ Իհարկե, միանշանակ ասեմ, որ դա պետական մտածող մարդիկ են, հայեր են բոլորը, հազարավոր լրատվամիջոցներ կան, թե հեռուստա, թե ռադիո, թե չգիտեմ էլեկտրոնային, թե տպագիր, պետականաշինության գործում 0001% էլ չկազմում։ Մեր լրատվամիջոցները մենակ մտածում տեսնան, ում վրա շատ շուտ քար գլորեն։ Հիսկանամք 10-ը մի շաբաթ առաջ ես այդ Երևանում այդ խոսակցությունը հիմա դրել են լրատվամիջոցները, որ ես հանդիպել եմ Նիկոլ Փաշինյանի հետ, ես ասում չեմ հանդիպել, որ 10-15 լրատվամիջոց ու շարունակում են այդ զնանգունդը ավելացնել։ Իրեն չեմ հանդիպել, շատ կարևոր է Ղարաբաղում մենք արագ այդ հանձնաժողովը ստեղծեին, և սա օրինակ դառնա Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա ով ասա, որ մենք ամեն ինչ Հայաստանի Հանրապետությունից պետք է ընդօրինակենք։ Սա երկու սուբյեկտի բան է, ստեղ ոչ նեղանալու, ոչ համաչելու բան կա։ Լավ բաները ստեղից արտագրին, վատ բաները ուղարկենք արագ զգետը։ Ավելի քան ոստայ, որ մեր անվտանգության հարցը շատ կարճ ժամանակում մենք լուծենք, և սոցիալ-տնտեսական հարցերը զուգահեռ կտանենք։ Եմ խնդրանքն ամբողջ ժողովրդին արագ սինք ապրել որպես Ղարաբաղցի։ Կարճ ասած, որպես Ղարաբաղցի։ Ղարաբաղցին ինքը էությամբ ուժեղ է, հրամանատարա, ուսուցիչ է, աշխատավոր է, հողի մշակ է, մշակութաբան է, ամեն ինչ է, ես Ղարաբաղցի տերմինի մեջ ամեն ինչ մտնում, որպես Ղարաբաղցի ապրենք ես։ Ղարաբաղյան ավանդույթներով։ Ղարաբաղյան ավանդույթներով։